Խախտում է շատ պարզ այժմ, եթե նա եղել հետախուզման մեջ, նան թուլ չէ ինդա, որպես դուրս գէ Ռուսաստանի տարածքից, եթե նա եղել հետախուզման մեջ, առաջինը ինտերպոլը պետք է, Ռուսաստանի ինտերպոլը պետք է այդ մասին իմանար և միջոցներ ձեռնարկել ու այդ քաղաքացուն ձերբակալու համար, այդ մեկ, երկրորդը, եթե լիներ իրոք լիներ հետախուզում, նա երբեք, նա չէր կարա մարտ ամսին գնալ Հնդկաստան, թվագի չէր կարող գնալ, որտև համակարգները և բազաները ինտերպոլի ամեն տեղ կան, հատկապես Հնդկաստան դա բրիտանական սատվրիստվեի մի երկիրն է, որտեղ ավելի այդ անվտանգությունը ավելի ապահովում։ Եվ նա չէր կարա ստանար հուլիսին ստանար Շենգենի վիզա մեկ տարով, Շենգենի վիզա, մշտական վիզա մեկ տարով, նա չէր կարող ստանար, եթե նա լիներ հետախուզման մեջ, օրինական։ Դրա համար դիմել են Հայաստանին երկկողմանի համաձայնության վրա, ինչ դրանք ինչ գիտեին, որ Միրոնով գալիս Հայաստան, ինչ եմ կարող ասել։ Եթե Հայաստանի դատարանը համաձայն է Ամերիկայի հետ և այդ քաղաքացուն ինքը համարում է, որ հիմքեր կան հանձնելու Ամերիկային, որոշում եք Հայաստան հանձնելու այդ էքստրադիցիայի բանը սկսելու, պրոցեսը սկսելու։ Այսինքն կարծում եք, որ Սերգեյ Միրոնովը պետք է Ամերիկայի միացյալ նահանգներին։ Ինստումայու, երկու նպատակով, առաջի հերթին, որպեսի, հասկանում եք, Հայաստանը բավարելով Ամերիկայի միացյալ նահանգները, հայտարում է ինչ որ ձևի պատերազմ Ռուսաստանին, կարծիքով ինչ եմ ասում, եթե այս ամեն ինչը նպատակադրված ընդդեմ Ռուսաստանի, այդ դեպքում, եթե նման որոշում ընդունվի, ողբերգական որոշում եթե ընդունվի, այդ դեպքում ուրեմն նպատակը հասած է։ Ամերիկյան դատարանում, դուք երևի ամերիկյան կինոներ նայում եք երևի, սիրում եք երևի, են սիրում պրոցեսները շինած, բան տնց, հատր, միջև 20 տարվա պատիշ, իստում է Ամերիկայում իրա շատ հեշտ և պարս լեզու կտնեն, նրանք առաջակ են համագործակցել, պատմել ամեն ինչ ինչ իրեն հայտնի է անվտանգություն ապահովող սարքերի և սիստեմների մասին, նու մի երկու իրեք տարի կպայմնավորվեն, որպեսի պատիշ կրի ու դրանով բավարարում։